Hangi?
care, care! Լարված իրավիճակը ավելի քանարգելի հերոստատիտողներ այս պահին միմյանց են գրում ոստիկանները եւ քաղաքացիները քաղաքարում իրավիճակը շարունակում է մնալ խիստ լարված Ah,
չեմ որ այս պահին քթանված եմ մնում Ոստիկանները փորձում են քաղաքացիներին բերման ենթարկել, սակայն նրանք չեն ենթարկվում, մի մասին հաջողվել է փախչել, դուրս գալ մեքենաներից ոստիկանական, իրավիճակը քարակարում շարունակում է մնալ խիստ լարված։ Եվ բախումները քաղաքացիների ես նկան, քաղաքացիների և ոստիկանների միջև շարունակվում է։ Կանգնել են ոստիկանական մեքենայի դիմաց, որպեսզի ցույց չտան քաղաքացիներին տանել բերման ենթարկել։ Քաղաքացուն գետին են գցել, փորձում են բերման ենթարկել եւ այստեղ տասնյակ նման դեպքեր են։ Arto! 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 Ar